Վերջին շրջանում հայկական շոու բիզնեսում հարսանիքների պակաս կարծես թե չկա։ Հասարակությունը օրեր շարունակ քննարկում է իր սիրելի արտիստի հարսանեկան խնջույքը ամեն դետալով։ Շատերը նույնիսկ փորձում են իրենց հարսանիքը կազմակերպել այնպես, ինչպես իրենց սիրելի արտիստը։ Այսօր առանձնացրել ենք ձեզ համար վերջին շրջանի ամենաոճային հարսիքների։ Իհարկե չենք կարող անտարբեր անցնել վերջին օրերին տեղի ունեցած ամենագեղեցիկ հարսանիքներից մեկին։ Խոսքն իհարկե Երկիջ Էրիկի և Սվետլանայի հարսանիքի մասին է։ Սվետլանան այնքան գեղեցիկ էր ընտրել ամեն դետալ, որ շատ աղջիկներ, որպես օրինակ, հենց նրան են հետևում։ Վերջին շրջանի մեր ոճային հարսիկներից է Սևակ Անդրեանի գեղեցկուհի կինը Քրիստինան։ Քրիստինային հանրությունը առաջին անգամ տեսավ հենց հարսանիքի օրը։ Մինչ այդ Երկիջը խիստ գաղտնի էր պահում իր անձնական կյանքը։ Ամենակննարկված հարսանիքներից մեկը Սոնա Ռուբենյանի և Էմիլի հարսանիքն էր, երկչուհին տարբերվող զգեստեր ընտրել այդ օրվա համար, որի հեղինակը դիզայներ Մերի Ստեփանյանն էր։ Սակայն հանրությունը բաժանվեց երկու մասի, ոմանք հավանել էին զգեստը, ոմանք ոչ, բայց փաստը մնում է փաստ, որ Սոնան պարզապես գեղեցկուհի է։ Մեկնաբանությունների դաշտում գրեք, թե որ հարսիկերպարն եք ավելի շատ հավանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։